պատկերներ, դուք նայում եք, նորից հիշելով պետք է ասեք. Որ կենդանին է? Ձի! Հաճախակի այսպիսի ակցիաներն են, կարծում եմ ավելի լավ կլինի մեր բնության համար, ամեն քայլափոխին չի լինի թափված տոպրակներ, չգիտեմ, ամաններ եւ այլն։ Այսօր ամբողջ աշխարհի աղի 40%-ը գոյանում է պատի տավորումից եւ ուրեմն նախապատվությունը կարելի է տալ այն ապրանքներին, որոնք կարելի է գնել առանց պատի տավորման, դրանով իսկ կրճատելով աղի քանակը։ Պահպաղակի այդ պատի տավորումից ստացված աղը ոչ մի կերպ չի կարելի իրացնել այլ տարբերակում։ Ու դրա համար, որպեսզի աղ չլինի ավելորդ, այսօր գնել ենք առանց պատի տավորման, ու շատ հաճելի է։